Սենց բան էլ ում է բան։ Ինչքան են ստացել նրանք, խաբել են, ինչքան է եղել, ինչքան է գումարն եղել։ Բայց ինչքան է եղել։ Շուրջը 5000 դրամ։ Այո։ Ուրեմն, խնդրում եմ, նկարեք, դիմեք։ Երկու հատ փոքր երեխա ունենք, ինչը ուրիշներին ասվում է, մեզի չէ։ Եթե հավասարությունը, խնդրում եմ հավասար վարժել։ Կպատմեք պատմությունը։ Ընդհանրապես մի տվեք։ Նորից կպատմեք պատմությունը, անունները։ Հայրապետյան Էդգար, Զաքարյան Մերի։ Որտեղ են բաժանել։ 26-43։ Մի ջղայնացեք, մի գոռացեք, խնդրում եմ։ Ես ընդամենը հարցնում եմ։ Ես էլ կլավուզ Ում օգտին են ասել, որ քվեարկեք։ Ես չգիտեմ ում օգտին են ասել, որ քվեարկեք։ Ինչպես։ Ում օգտին են ասել, որ քվեարկեք։ Ոչ մեկն էլ մեզ չի ասում, մենք մեր ձայնը պիտի տանք։ Մենք ուրիշ ասելով չենք քվեարկում։ Իսկ գումարը տալ։ Ինչպես։ Գումարը տալուց։ Գումար մեզ չեն տվել, ես չգիտեմ։ Այսինքն պահանջում ենք, որ ուրիշներին տվել են, ձեզ էլ տան։ Այո։ Եթե չէ, թող ոչ մեկին չտան, մենք էլ ենք մարդ իրանք։ Ես եթե սխալ խոսում եմ, իմ երեսին թքեք, ես դուրս գամ։ Դե ճիշտ է ասում մարդը։ Երկու հատ փոքր երեխա ունեմ, դուռը բացեք, մտեք, սպառը, երեխաներս դողում են։ Ինչի մենք էլ ենք Դանելյանին ուզում, Դանելյանը շատ լավ քաղաքապետ է, շատ լավ մարդ է։ Այո։ Ես երկու անգամ էլ իրեն եմ ընտրել, երրորդն էլ եմ եկել, որ իրան ընտրեմ։ Չեմ ամաչում, որ մեր ընտրությունն եղել է, ես ընտրել եմ քաղաքապետ։ Պարոն Բայց այն բոլորին տվել են գոնե նորմալ։ Տվել են, որ ասում են, եթե չտային, ես իզուր տեղի չէի գա խոսեի։ Ես այդքան էլ ընկած ու ոնց որ ասած փողամոլ կին չեմ, ես ճիշտն եմ ասում։ Բալա ոնց է եղել, որ այդ Չգիտեմ ոնց ա եղել, ես էլի եմ ընտրելու առանց Դանելյանին, էլի ընտրելու եմ։ Առանց գումարի էլ եմ ընտրելու, բայց դե ճիշտ չի կանում։ Խնդրեմ։